ես հակասում եմ, որովհետև ինքը իսկապես որբ է։ Ալիևը չկա, Ալիևի դաշինքը չկա, այ որբ է մնացել, լքել են իրեն եւ նա ինքն իրեն նույնացնում է Հայաստանի հետ, ես հենց այնպես այդ տերմինը չօգտագործեցի, մենք որբ չենք, մենք ոչ միայն որբ չենք, մենք օրինակելի ենք, մենք օրինական զավակն ենք մեր երկրի, մեր երկիրն էլ է օրինական։ Ես կարծում եմ, որ ափսոս, որ եթե դուրս գալու հնարավորություն ունի, ես մեղադրում եմ, հանդիմանում եմ, դժգոհում եմ, գանգատվում եմ եւ երբեմն նաեւ մտքում հայհոյում եմ, որ դրանք պետք է դրսում չլինեին, նրանք պետք է հնարավորություն չունենային կարծիք հայտնելու։ Նրանց կարծիքը կործանարար է մեզ համար։ Նրանց կարծիքը այ հենց ինչի կարծիքը մեր անհայրենիք եւ անհեղինակություն, այ ես չգիտեմ տերմինը, հեղինակազրկող կարծիք է։ Հենց նրանք խոսում են ու վանկա պիտակ կա, պիտակ է Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ։ Հենց դա ասում են, դա արդեն մեզ վարկաբեկում է, հեղինակազրկում է։ Ես դրա համար մտածում եմ, որ չի կարելի թույլ տալ, որ մարդը մեզ հայհոյի։ Այդ դա զրպարտություն է, որ ասում են մենք որբ ենք մնացել, որովհետև Ալիևը մեր կողքին չի։